արևելագետ չեմ, բայց արևելյան միասացված գիտեմ, որ ասում են, ինչքան ասում ես հալվա, մեկ աբերանիտ մեջ չի քաղցրանում։ Չես կարող ասել, ես ուզում եմ խաղաղություն եւ ակնկալել, որ դրանից խաղաղություն կհաստատվի։ Խաղաղություն հասնելու համար պետք է լինես ուժեղ։ Դա էլ հին հռոմեացիներն էին ասում, որ եթե խաղաղություն ես ուզում, պետք է պատրաստ լինես պատերազմի։ Պատրաստ լինել պատերազմի չի նշանակում պատերազմ սկսել։ Պատրաստ լինել պատերազմի նշանակում է կանխել պատերազմը եւ թույլ չտալ, որ քո հակառակորդը քո դեմ պատերազմ սկսի։ Ցավոք սրտի այս հարցում իշխանությունները կարողացան իրենց անկրկնելի դեմագոգիայով եւ մանիպուլյացիայով հասարակությանը շեղել, որովհետեւ մենք ասում էինք պետք է լինես ուժեղ, որպիսի լինի արժանապատիվ խաղաղություն, իրենք ասում են, եթե դու հանկարծ ուժեղանալու մասին սկսես խոսել, դու պատերազմ կսադրես։ Եվ եթե հիշենք ժպայի կամ իր շրջանակի խոսքերը, իրենք ինչ էին ասում, պատերազմ սկսեց այն ժամանակ, երբ մենք սկսեցինք հզորանալ, երբ մենք մեր բանակը սկսեցինք զինել։ Իմ համար դա պարադոքս է, բայց ակնելևաբար մարդիկ կարողացան իրենց այդ կեղծ թեզը առաջ տանել եւ դանով մեր բնակչության ինչ-որ մի մասին համոզել։ Երբ կարդում ես Կլաուզևիցի հայտնի պատերազմի մասին աշխատությունը, ինքը այնտեղ մի կետ ունի, ասում է, թշնամուն պետք է նենց հաղթես, որ ինքը վրեժի մասին վախենա մտածել։ Ցավոք այսօրվա մեր իշխանությունները ունիսոն երկերով Ալիևի հետ ինչ են ասում, ասում են, հիմա Ղարաբաղի հարցի մասին չխոսենք, Ղարաբաղի հարցը, Ղարաբաղի հարցի մասին խոսելը ուղղակի բաժակաճառ է, այսինքն մարդիկ ընդունում են, որ իրանք իրավիճակը, այսինքն իրանք ինչ են փորձում, ինչ են կաթացնում մեր ուղեղներին, լա, որ իրավիճակը մենք նենց ենք ներողություն արտահայտությանս համար հարամել, որ որևէ մեկը այլևս չի կարողանա իրավիճակը շտկել։ Այսինքն իրենք փորձում են հասարակությանը ստիպել համակերպվել պարտության գաղափարի հետ։ Դեսեք, դուք ասեցիք վարչապետի ոչինչ չասող արտահայտությունը, իմ կարծիքով ինքը բավականին խոսուն արտահայտություն թույլ տաց, ինքը բավականին ասող բան ասաց։ Ասեց, ժողովուրդը ինձ տվել է մանդատ Արցախի հարցում խաղաղություն հաստատելու համար։ Դա ասում է մի մարդ, որը սանից 3 տարի առաջ ասում էր, ես չեմ կարող Արցախի ժողովրդի անունից բանակցել, որովհետև Արցախի ժողովուրդը ինձ իր անունից խոսելու մանդատ չի տվել։ Իսկ ինքը ինչից որոշեց, որ նոյեմբերի 9-ի հայտարարակ կապիտուլյացիոն հայտարարության ստորագրումից հետո Արցախի ժողովուրդը իրան տվել է մանդատ։ Այդ մարդը պատերազմի ավարտից 8-9 ամիս հետո տենց էլ Արցախ չի գնացել։ Եվ չի գնացել, որովհետև շատ լավ գիտի, թե Արցախի բնակչությունը, Հայաստանի արցախյան հատվածի բնակչությունը իր մասին ինչ կարծիք ունի եւ ինչ մանդատ է ակնկալում Փաշինյանի դեմ, լավ, սենց ասեմ։ Դրանպես եթե նայենք Արցախի արցի հոլովույթը, այդ ամբողջ սպեկտրի մեջ եզրակետերը երկուսն էին։ Առաջինը կարելի էր սենց սահմանել, Սերգո ջան, լավ չես ապրի, քանի Ղարաբաղի արցը չի լուծվել։ Սպեկտրի մյուս հատվածում մեր մոտեցումները, որ ասում էին Արցախը մեր անվտանգության եւ մեր հզորության երաշխիքն է, եւ մենք պետք է զարգանանք չզիջելով, իր մոտեցումները ակնելվաբար առաջի կողմն էին գնում եւ ինքը մի բան էլ ավելի խորացրեց։ Տեսեք, իր արտահայտությունները ազատամարտ եք արել, որպիսի ժողովրդին թալանեք, այսինքն ինքը հասարակության մեջ ազատամարտը բերում կպցնում էր
մարդկանց թալանելու այդ դայլյարկը չափացուցեց, որ ինչ որ բանակի գեներալ ինչ որ բանը թալանել, բայց քիչ-քիչ այդ գաղափարն էր մտցնում։ Եվ երկրորդը ասում էր, իսկ ժողովուրդը ինչը հարստացավ պատերազմից հետո։ Ուրիշ բան, որ դա մաքուր հրոսակային թալանչիական մոտեցում է, պատերազմն ենք, որ հարստանանք եւ ավարը մեր մեջ բաժանենք, բայց ինքը դա շարունակում էր ժողովրդին կաթիլ, ուրեմն կաթացնել։ Բայց թվերը եթե նայենք, էլի լրիվ ուրիշ բան են խոսում, որովհետեւ Հայաստանի տնտեսական աճը կամ գոնե տնտեսական անկումը կանգնեց 94-95 թվականներին, երբ մենք առաջին պատերազմը փաստորեն հաղթանակով ավարտեցինք կամ կանգնացրեցինք, ցավոք չավարտեցինք, կանգնացրեցինք։ Եվ հիմա, երբ մենք մենք պատերազմ պարտվեցինք, մենք տնտեսական կոլապսի մեջ ենք։ Եվ էլի թվերին, որ նայում ենք, դա ապացույց է, որովհետև տեսեք, 21 թվականի առաջի եռամսյակի տվյալները, եթե մենք նայում ենք տնտեսական, ուրեմն համախառ ներքին արդյունքը 20 թվականի համադրելի գներով 3.3%-ով ընկել է։ Մենք ունենք տնտեսական անկում, դա իմ թվերը չեն, դա պետական, պաշտոնական թվեր են։ Մենք 21 թվականի առաջի եռամսյակում 20 թվականի համադրելի գներով ունենք տնտեսական անկում։ Այս մարդիկ դեռ պատերազմից առաջ, պատերազմից ընդամենը 6 օր առաջ, երբ հրապարակեցին Հայաստանի վերափոխման ռազմավարություն կոչվող ֆելետոնը, Հայաստան 2050 ֆելետոնը, իրանք ակնկալում էին, որ Հայաստանը 30 տարվա ընթացքում 20-ապատիկ պետք է աճի։ Ցանկացած մարդ, որը պարզ լոգարիթմական հաշվարկ ունի, ինքը դնում հաշվում, տեսնում է, որպեսզի Հայաստանը 30 տարում 20-ապատկի իր տնտեսությունը, նա պետք է 30 տարի անընդմեջ 10.5%-ով աճի։ Իրեն դրա մասին խոսում էին պատերազմից առաջ։ Պատերազմից հետո, երբ սկսեցին խոսել հնարավորությունների մասին, ինչը արդեն երեգության մեջ աբսուրդ է, որովհետև պարտված եկիրը հնարավորություն չունի, ինքը օգտվում է, ինքը կարող է օգտագործել այն, ինչ որ իրան ուղղակի շպրտել են։ Բայց ինքը ասում է, տնտեսական նոր հնարավորություններ են բացում, եւ այդ նույնիսկ այդ հնարավորությունների լույսի ներքո մարդիկ խոսում են տարեկան ընդհանրապես 7% աճի մասին։ Պատերազմից առաջ, երբ կար իր ըստ իրենց կար Արցախի բեռ, խոսում էին 10.5%-ի մասին, հիմա խոսում են 7%-ի մասին։ Բայց էլի եթե նայենք թվերին, տեսեք, ինքը վերցնում են, եւ տնտեսական ակտիվության ցուցանիշը 21 թվականի մայիսին, երբ համեմատում են 20 թվականի մայիսի հետ, ընդհանրապես 10%-ով աճ է, 19%-ով, ներողություն, 11%-ով։ Բայց 20 թվականի մայիսին Հայաստանը ուղղակի կանգնած էր, Հայաստանը փաստացի լոկդաունի մեջ էր։ Երբ ես դա կարդում եմ, ես հիշեցի Սովետական Միությունը, որ երևի նստածների մեծ մասը կհիշի, չէ՞, հիշում եք, ասկան մարտի 87 թվականին սոցիալիստ հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխության 70-ամյակին Սովետը համեմատում են 1913 թվականի հետ։ Դա 1913 թվականի համեմատ Սովետական Միությունը մարտադրվել է 250 անգամ ավելի շատ փողպատ, կամ չգիտեմ, 1500 անգամ ավելի շատ գնացքի վագոն։ Հիմա ասենք, որ սենց որ շարունակվի, կսկսեն էլի 1913 թվականի հետ համեմատել։ Եվ ընդհանրապես ասած, դուն տնտեսագիտության մեջ մարդիկ, բնակչությունը իրանց հնան եւ այդ ամեն ինչը այդքան էլ չի հետաքրքրում, մարդկանց ավելի շատ հետաքրքրում է գների շարժը, որովհետեւ իրենք տնտեսական աճը չեն տեսնում, բայց գների աճը անմիջապես տեսնում են։ Եվ եթե համեմատենք բառացիորեն վերջերս մի քանի առաջ հրապարակած տեղեկությունները, եւ համեմատենք 21 թվականի հունիսը 20 թվականի հունիսի հետ, կտեսնենք, որ գներն աճել են 6.5%-ով։ Թվում է, թե ոչինչ բան է, բայց եթե նայենք, թե այդ գները ընդհանրապես զամբյուղը ոնց է առաջանում, այդ զամբյուղից հանենք այն ապրանքները, որը բնակչության զգալի մասը, որը մեղմ ասած լավ չի ապրում, այդ դրանց վրա կենտրոնանանք, օրինակ կաթնամթերքի գներն աճել են 14%-ով, ձվինը 41.4%-ով, յուղերն ու ճարպերը 36.5%-ով, հիմա ուշադրություն, բուսական ձեթը 87.3%-ով, շաքար եւ շաքարավազ 43%-ով, էլի շաքարը, որ ասում են Հայաստանում այլևս մոնոպոլիա չկա, այդ ազատ շուկայում, չակերտավորի արկի ազատ շուկայում
գները աճել են 43%-ով։ Հիմա ասում են ունեք նոր հնարավորություններ, ճամփաները կբացվեն, նախորդ ունեմն սեսիայի նախորդ պանելի քնա ասոնից մեկը ճիշտ նկատեց ելույթունեցողներից, որ իրականում այդ ապաշրջափակումը մեզ բերեց գցեց ավելի խորը շրջափակման մեջ, որովհետև որևէ բանական մարդ վերջի վերջո չի կարող ենթադրել, որ ինչ որ մեկը երասխից իր ապրանքը կբարձի դեպ երասխից, ընդեղ որտեղ մենք այսօր առավոտյան ունեցել ենք հրաձգություն, իսկ երկու օր առաջ հայզին որ է սպանվել, երասխից իր ապրանքը կբարձի եւ գնացքով Նախիջևանով, Ադրբեջանի ամբողջ հարավով կգնա Դերբենդ, իսկ Մախաչկալա, Դերբենդ եւ Դաղստանում կհասնի։ Պարզ է, որ այդ փաստաթուղթը, որը ստորագրվել է, բայց որը որևէ մեկը չի տեսել, հղում են կատարում ընդհանրը Կոմերսանտում հրապարակված մի քարտեզի վրա, այդ փաստաթուղթը հայկական շահերից ընդհանրապես չի բխում։ Հիմա հարց, որի մասին նախորդ զեկուցողները խոսեցին, Հայաստանը արդյոք դա չի հասկանում։ Ստեղ ամեն ինչ գալիս հանգում է արժեքային համակարգին, հավանաբար, լավ, դու ինչ տիպի Հայաստան ես ուզում տեսնել։ Այս մարդկանց արժեքային համակարգ, ասեմ, չգիտեմ, պատկերացում, ասեմ, տեսլական, ասեմ, Հայաստանը մի հատ փոքր երկիր է, որը որևէ մեկի հետ պրոբլեմ չունի, ասեմ, լավ, ծեցի, բայց մի սպանի, մեր համար կապրենք, Ադրբեջանի հետ խաղ կապրենք, Թուրքիայի հետ խաղ կապրենք, ակնհայտ է, որ իրանք Ադրբեջանի հետ նախապատրաստում են խաղաղության պայմանագիր, ակնհայտ է, որ այդ պայմանագրի մաս պետք է կազմի սահմանազատումն ու սահմանագծումը, եւ ցավոք սրտի ակնհայտ է, որ այդ սահմանը պիտի անցնի նախկին սովետական միության գծած ներքին սահմաններով, եւ դա այն դեպքում, երբ Ադրբեջանը իր 91 թվականի հոկտեմբերի սահմանադրական ակտով իրեն ճանաչեց Ադրբեջանական Հանրապետության իրավահաջորդը եւ հայտարարեց, որ Սովետական Միության որևէ որոշում, որը վերաբերվում էր Ադրբեջանին, այս պահից առոչինչ է։ Իդեպ իրանք իրենց համարեցին Ադրբեջանի իրավահաջորդ, մենք մեզ իրավահաջորդ չհամարեցինք։ Եթե փաստաթուղթը կարդա 20 օգոստոսի 20-ի հռչակագիրը, օգոստոսի 23-ին հեղոցնեմ խնդրում, 90 թվականին դա գրած է առաջին հանրապետության ժողովրդավարական ավանդույթների շարունակողը, բայց այդ օրվա իշխանությունը ՀՀՇ-ն ինքը փորձեց կապը խզել առաջին հանրապետության հետ եւ մեզ զրկել մեր իրավունքներին տեր կանգնելու հնարավորությունից։ Էլի իմ գործընկերները երևի կհիշեն, որ Լեոն Տեր-Պետրոսյանը ամեն ինչ անում էր, որ նույնիսկ ցեղասպանությունը չի հիշատակվի փաստաթղթի մեջ, բայց բարեբախտաբար այն ժամանակ նույնիսկ ՀՀՇ-ի մեջ կային մարդիկ եւ կոմունիստների մեջ կային մարդիկ, որոնք ովքեր չթողեցին, որ այդ կետը մտնի հռչակագրի մեջ։ Նաեւ ամեն դեպքում իրանք կտանեն դրան, եւ եթե սահմանը որոշեն անցկացնեն այդ սահմաններով, Սովետական Միության ներքին սահմաններով, ապա բնականում միանգամից հարց առաջանալու իսկ Արցախը, իսկ Արցախն էլ սովետական սահմաններով եղել է Ադրբեջանի մաս։ Հիմա իրանք կխոսեն Ադրբեջանի սահմանում, ուրեմն խաղաղության մասին, կասեն այլևս պատերազմ չի լինելու, մենք Ադրբեջանին կպարտադրենք պատերազմ, այսքան ավելի կոնկրետ հրուխտներից կկախենք ինչ ուզում են անեն, մեր անվտանգությունը արտապատվիրակել ենք երրորդ կողմին, դե խաղաղություն կլինի, բարեկեցություն կլինի, արցախցիք էլ ավելի բարեկեցիկ կապրեն բարեկամական Ադրբեջանում, էլ ինչ եք մեզանից ուզում։ Նմանապես ես ակնկալում եմ, որ կլինի երկրորդ փաստաթուղթը, դա հայ-թուրքական արձանագրությունների նորացված տարբերակն է, որտեղ այսօրվա իշխանությունները կփորձեն ուրանալ մեր անժամանցելի եւ անոտարելի իրավունքներից, մեր սահմաններից արևմուտք ընկած մեր հայրենիքի նկատմամբ։ Եվ զարմանալի չէ, որ երկու օր առաջ, այն օրը, երբ մենք ունեցանք զոհ երասխում, այն օրը, երբ Ադրբեջանի նախագահը հայտարարեց, որ իրանք վերադառնալու են Երևան, Սևան և Զանգեզուր,
հենց այդ օրը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի առաջի տեղակալ, հետագայում նախարար դառնալու ակնկալիքով, նշանակում է մի մարդ, ով հայտարարում է, որ Հայաստանը և Թուրքիան այլևս թշնամիներ չեն, և մենք պետք է վերանայենք մեր մոտեցումները Թուրքիայի նկատմամբ։ Հիմա դա անում են այս մարդը գիտակցված, թե չգիտակցված, ստեղ արդեն սուբյեկտիվ դատողության տեղ է տալիս, բայց երբ ես ինքս ինձ այս հարցը տալիս եմ, միշտ հիշում եմ Միցկևիչի շատ հայտնի պոեմը, Կոնրադ Վալենրոդ, երբ Վալենրոդը դառնալով Տևտոնյան ասպետների գլխավոր մագիստրոս, երկիրը տարավ կործանելու, գիտակցված, որպեսզի ժողովրդից վրեժ լուծի։ Իմ կարծիքով ստեղ սեփական ժողովրդից ուղղակի վրեժ լուծելու խնդիրը։ Շատ լավ էլ գիտակցում են ինչ է կատարվում, բայց գիտակցելով տանում են Հայաստանի սուբյեկտայնության և վերջը վերջը Հայաստանի պետականության կործանման։ Շնորհակալություն։